Հայդան հիմա որ է սաղկի սրահը վատ չի ձևավորված։ Այո, վատ չի ձևավորված։ Ես 100 տարի չնասած էի նկատի հետ։ Ստեղ ստայլ։ Օ, հելո, ինչքան աստիճան այս շենքի մոտ։ Բայց գոնյայիրար նման են էլի, չէ, այդքան զզվելի չի։ Հետո գիտես ինչ, այդ գազոններն են օգտագործել, ոչ թե մայթն են զբաղվածվել։ Ես նոր էտ էի ասում։ Ստեղ փողոցը որ ահագին լեն է, էլի, մի տեսակ չես նեղվում էդ։ Էջմիածնի բանջարեղեն են բերել ընդեղ։ Մեղրինի, Էջմիածնի բանջարեղեն։ Մի վաղտ էլ ասում էին հոկտեմբերանի ձմերի, հիշում ես։ Հա, ընդենց էլ։ Լավն է, իսկապես են ձմերուկները, վերացան են սուտը։ Դե, Քյավառի կարտոլն է լավը, հենց կարտոլա, կարտոշկա չի։ Կարտոլա։ Կարտոշկա հայերեն ոնց է, դե ասեմ։ Կարտոֆի։ Հանց ուշտ է։ Նոր տունը հիշում եք, ամբողջ քաղաքում կա, ստեղ էլ նա ցենց համեստ, նոր տան համար համեստ էր։ Են 90% զեղչ էր, ինչ է, ինչ է 90%-ը։ Դրել են էլի։ Հանց որ դրում էին Լենին ժիվ, Լենին ժիվ։ Ցխանուտ չէի տեսա քաղաքում։ Գարեջրի մասնագիտացված խանութ։ Ընդեղ է տնական գինիկը, խոսքով սենց։ Էստեղ էլ էլի տես, ճիշտ էի ասում, ամեն շենքի տակ գեղեցկության սրա։ Դևան, ապրողները իջնում են, գեղեցկան։ Բայց հետո մեջը նայ էլ ինչ են ռեմոնտ են արել, այդ ճոխ աբոյներով, բանով։ Քաշկով սենց ընդեղ էլի ինչ-որ նորակառույցներ են երևում, ըլը գնանք։ Ծանոթները հանդիպեցին իրար։ Ծանոթանում իրար։ Ոչ, մեն մանկապարտեզից են երևում։ Պարսյում ստայլ։ Միրկ բանջարեղեն, Հատեր շինանյութ, ես էլ Flor de Star, ես մեկը ոնց է ձևարվում ուրոցանայութ։ Հետ ինչ է, հա, ծաղկի սրա։ Չէ, ռաբիզ դյուրը։ Ռաբիզ է ես մեկը, չահավան է ծանայութան։ Ես էլ կարտոֆիլը։ Հերսենց, դե ասեք ինչ է գրած։ Բաբուչկի խամուկի նման։ Հա, այն մեկը գավստիկներ էր, ես աղջիկան հանգստացավ։ Շինանյութի տղան հանգիստա։ Հա, ես արջին բանկն է, հա։ Գնում ես ինչ տներ ասարքն։ Հատել դեղատուն։ Ու այս հենց, են երեխեքի գնացին ընդե։ Են աստիճաններով բարձանում են։ Ինչ է։ Դե ասա, ինչ է։ Երևի տաշրկից է, հա։ Ապրես։ Ոնց է մացեր։ Գրածը տեսար, թե։ Չէ, բա ո՞ր տեղ գրածը տեսա։ Հենա վերևը, բայց մի քիչ։ Հա, այս անա, իր եկած այդ գրածը։ Տաշրկից է։ Իմիջանը ասեմ, մի անգամ կերել եմ, ես լավ հավի սուտ կերա։ Եվ որ լավ է, ինչ ասեմ, հայեր, հենա մի հատ էլ դեղատուն, ու սենց շարքա ինչ-որ, հեն հագուստի խանութը կա լիմոն կոչվում։ Լիմոնի։ Հա, լիմոնի հագուստ, ինչ արը շունակում լիմոնի հագուստ։ Հենա մի հատ էլ են ծերում է շարքի դեղատուն, հանգարց
անալ գինը պակասություն չանի։ Նա դիմացնել էր դեղատուն։ Հա, այդ սկսեցի, հա։ Ուստեղից, ես ամի ատել հումա իկիշտ սրա, չէ անայդ 100% Երևանում ենք։ Կոմն էլ Բաքերն է։ Հագեցրած այս փողոցը խանութներով, սրահներով, դեղատներով։ Կենտրոնական փողոցն է։ Դուրս ես գալի ու արխային գիտես ցանկացած հարց կլուծես այդտեղ։ Աղբը ոչինչ։ Նման ճաշակով լինի ամեն ինչը։ Այդ ճաշակը ընկեր չունի, նենց որ այդքան մի անհանգստացի։ Այս տաշերը սենց լուրջ մուտք է սարքետ, ունեք, ու սենց պլականները բարձանում, ինձ որ որ մտնեք հաստատ տեղ կրնեք, դուրսը չեք մնա։ Որ չես իչում ենք է։ Ուրեմն հաղում է, նա ես ինչ է, զկների աշխար։ Անայիկ։ Այո։ Հելի, սիրյալ ենք նկարում աշխիս։ Ակ հաց, կարկանդա, կացագուր կեղը։ Հա դե ինչը դու որոշել ես ամբողջ փողոցը նկարել, սա եվ մի տասեր սիրա։ Լավ խանութ է։ Մերքերի ես հատուկ դրա համար եմ սարքել շենքը, նայի օքր շուկա երևի, հա, հեսա ստեղ միտեղ դու գտնենք նստես, էլի ես հետ գնամ, ես կեղտոտա հրաժարվեց անայի տնստի, գնանք մաքուրը գտնենք, չի կարել դաստիրակչական աշխատանք է գնում, դեմեք ինչ անկախ քայլվածքով գնաց, ինքը գտնում է, որ կարելի է, ո, կուլպուլակ, վերջապես, ծարավ եմ, գիտես, Դավիթ Հաշենի ջուրն էր փորձինք, լավն է, հա, դու չես ուզում, հա, լավ, ես էլ բանջարեղենի պատմությունները, բա բանջարեղենը ինչ կապ ունի տավարի մսի հետ, ակցիա է, անայի 2500, 20 կիլո չառնեն, բայց ամեն տեղ ժանացել է, գիտես տավարի մսի, հաստատ, հա, հաստորեն առանձնապես ակցիա չի, հա, ես տոչնը դները չեմ հիշում, բայց հիշում եմ, որ վաճառող է, այսինց աստիճաններ են, այդ վաճառողը, որ ասեց իր ամոտ ինչ արժույթ տավարի մսի, ասելը հեշտ է, ես էլ լոտոյա, կարակ խաղակ ու շահիկ, ոչ մի պրոբլեմ։ Այն մինի կուպերը կանգարում ա կանգրել, գային եկավ, այս քանի որ վարորդը աղջիկ ա, ժողովուրդը լցվեց, նայելու, լսելու։ Դավիթ Հաշենցիները հետաքրքրվեցին շատ, չէ, բանջարեց գնաց, հելը որ աղջիկին ներում են։ Չէ կամ բանում։ Եվ ես մինի կուպերը նույնիս թողես տեղում մնաց, հա վարորդը չկան, գային էլ նեղացած գնաց։ Չէ, սա գային ոնց նեղացած։ Ուրա։ Սա։ Հա, վայ կանգնացա, չէ, չի գնացի։ Հա, ես է, ինչ թված գնաց, տեսանու աղջիկը, չէ, աղջիկը վարորդը չի, տեսա վարորդը կգա սևը կտան, ո, երեսկիցան սրա, ստեղել նայի անայիտ, ես գիտես ինչ է նշանակում, եվրոպական հագուստ, չէ, չէ, անայիտ, կամերայի մեջ նայի, ինքնա գլուխ բաներ, Եվրոպական, սետ ընտենք, հա, դես ամբողջ տեսականին 1000 դրամ, ողջ տեսականին կներեք, Տեխաս գրիլ բար, չէ, մայթը վատացավ մի տեսակ, եսա ծուստամ, նստարաններ է կորան, արեզ ես,
Չնկարա անայդային, տահաչ հոտը սկսեց գալ, բենզինը սկսեց ինձ ախոտ, որոշում սկսեց հիաստապացնել ես մասը, ու ընդեղ պրծնում է արդեն, էն ա Տիգրան Պետրոսյանի արձանը տեսա, վախտին պրծով, բա քեզ որ դեմ ստացնում, ճանայի ճան Դա, ինչ անել, ժողովրդին հարցում, ստարան որ դեղ կա։ Դե երևի Տիգրան Պետրոսյանի մոտ չի լինի։ 100% կրնեմ, գնացինք, ես ինչ ունը, խանդու քարապարով, չկա ոչ մի հատ նստարան, սե ինչ որ fast credit, Vivaro bet, good credit, Ինդե ինչ որ շենք են ուզում Սարգսյան, ինդեղ Պետրոսյանը։ Ես իրանց հրապարակ, նա արվի։ Ինձ մի բան էլի, պտտվում են։ Ես կոմերն է սենց ինչ որ բաներա կարիցած, բայց որ նստարան չկա, արդեն աչկներից բան չի երևում, Անահիտը հոգնել ա, տխրել ա, Ենա, վաստ կրիդիտում լիկա աթորը անել, տարի դու գնան ստի, ես գնան բերեմ լեկինան վրազի մեջ, էլ կրիդիտ բան չվեկալ ես, այն արդ էտո։ Տոքոսներով բանովնուծ ենք։ Դեր ինձ կզարգես ու շուտ արա էլի կահասնես, կահասնես։ Բան չմնաց, հա։ Հանայիտինք ասեմ, պատիվ ունեմ, չէ տակե գրացակ ծառայելու հայրենիքին։ Հողից էլ պատիվ ունեմ, նաև պարզվում ասենց խանութ էլ կա, դիզայն ակսեսուարներ, ես էլ ծաղի կարներից միշտ մտացմ է ես կան բաներ որ դեից են ճարում ես մարդիք։ Ես բիչեր հաուս է ինչոր չէ աշխատում ինչ, նոր են տերը երեգի հայ, ասանք կուտերին, ինգիչ առաջ այդ է, կուտերին արձվեցին շտրավ չի դրել, մեր էլ ա, լավ այլի արգանք պատիվ կա, ենա խես գային գնացել է, աղթի մոտ կանգնել ա, Եսել կանգարը, այս առը այգին հերը ենք, այս եսը գիտեի այդ կուտերի մոտերն ենք, ես նոր տաշիր, դե ինչքան պտի գնենք, կարջին բանկից հետո պաստորեն հլնա էք, լիկքը նստարանը, բայց ագրամներ չեն, ինչոր գրագետ ձեներ են հանում, ինչոր շներ են, վերջապես այմ ատ, սկսեց է արդեն անայդային կարոտ են, գնացինք ես ինչ պապտեց սավ, ութի 25 ապակոս էլ ատ, ատ անայդայի ուզաց խանութը չհարսանք աշկիս, ութին ապակոս, այս վաստ կրիդիտնը կարող ապակեն, հա գնանք առակ, իստումա Դավիթ Հաշենը լրիվ պատկերացրեցիք չէ, նյատ էլ Տիգրան Պետրոսյանին նայենք ու որտենք, անայիտ ահագին բանա իմացեն դեն ուստաց, այդ վեսբուկում էր, բանը, ավտոբուսների և մարշուտկաների վարորդները հայտարարում են ինչադուլ։ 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 Աշխատանքի չեն դուզ գալ, այդ ոնց է կոչվում։ Զաբաստով կա ոնց է հայրում։ Այդ կեզ բան մորացը, են մեկը դասադուլ էր։ Անայդա, արի սենց անենք, ես ախր այդ բանը չասեցի է, ու պատրաստված էլ չեմ կարգին։ Ինչ է։ Են մրցույթ էր, չէ մի փոքր։ Ես լասեց քո վիդյոներից
ելնելով ես ավելի ընթարցակ էի ստեղը պատկերացնում։ Հա, հիասափած ես։ Ես վիդեոները գիտես, այնտեղից գալիս ես, այնտեղ կամուրջն է Դավիթ Հաշենի, այնտեղ Տիգրան Պետրոսյանի անվան փողոցն է, ես եմ, չէ, քեզ ընթերցակ թվացա, չեմ կարա ասել, թե սովետի ժամանակ ինչ իգրիվի նկարներ էին անում շենքերի վրա։ Լավ, եկեք ես մի հատ մրցույթը ասեմ, ուրեմն շաբաթվա ամենալավ կոմենտը Զարայինը երկե հոյակապեր։ Խոսք չկար։ Խոսք չկար։ Բայց ամենա սկզբից, այո, գրել էր Սաշա Ֆիշերը, այսօր չէ, բայց մի օր կկարդանք անպայման իր գրածը, շատ լավն էր, ու ասեմ իմ միջալոց, որ երկուսն էլ ռուսերեն էին գրել, 15 հատ լայք էր ստացել Սաշան, ինն էլ հետը 16, սենց նստած շախմատ են խաղում։ Հա, ու դե հաղթողը Սաշա Ֆիշերն է, Զարան էլ է հաղթում, բայց Զարային ոչ մի, որտև ինքը նախորդը պատվերը չի կատարել, այսօր պրիս չկա Զարային, ինչև պատվերը չի կատարել։ Զարան պատվերը ասեց իրա, ծաղիկներն էին, որը դուք նվիրեցի Լուլու ջան, քեզանից, Գայանեց ջան, ձեզանից, անպայման։ Այո, Գայանե Գնդելյանը ընդհանրապես չարձագանքեց։ Ճիշտ ասած հայեր, օգայի համար էի ուզում ասել, մեր հայատում օգայ էին ասում, բայց երեք հոգի գրել էին օգա, զանգ տվեցի տղուս, հարցրեցի, ինքն էլ ասեց օգա, նենց որ երևի հետո փոխվել է, մեր մոտ օգայ էր, էի էր վերջում։ Դե հիմա ասա, Սաշա Ֆիշերին հասնում է, չէ։ Անպայման, Սաշա ջան, ուարկե… Ոչ խարոշի բլ կոմենտ, ոչի։ Ատլիչնի, ինձ թվում է ինքը պոետ է աշխատում բաշխատը։ Բայց դու չէ անտեսիցի իմ ասաց է, որ երկու կոմենտն էր հրաշալի, ռուսերեն էին գրված, իսկ հայերը մեր չէ։ Միատ հելո ձեզ թապ տվեք, հայերեն գրողներ, ռուսերեն գրողներ առաջ են ընգել։ Ես ում արձանն է, բալի ջան։ Դե ասա։ Չգիտի։ Ինչոր տարեկան է, ինչ իրիկան։ Դե եղբայրը հաստատ չի իմանա։ Վայ, քույրիկա։ Նկարել եմ զգուշիչ։ Դե… Արի օգնեմ։ Հա, օգնեմ։ Զգուշ… Սում, ոո, ինքնուրույն է ուզում։ Հա, ստացվեց։ Ճիշտ էլ անում է, ինքնուրույն է ճիշտ։ Լավ մնաք։ Ստեսցում ձեզ։ Ստեսցում ձեզ։ Սպասում ենք ձեր պատվերներին, հաղթող։ Հա, անպայման, ականջի հետև մի քիչեք։ Սաշա ջան, սպասում ենք։ Գայանե Գնդելյան, սպասում ենք։ Լուլու աղա… ներողություն, Լուիզա Աղաջանյան, սպասում ենք։ Էլով է, Զարա ջան, սպասում ենք։ Զարա Նազարյան։ Այ, մորաց է, իսկ Սալվին Ղուկաս Ղուկասյան, միակ մարդներ, որ գրել էր, Տիգրան պետ… Վիկտոր Համբարձումյանի արձանի տեղը։ Այո, մալադեց Սալվին ջան։ Կեցես, հենա, ֆաստրիցիտը, տոքոս բան չես վեկալ է, չէ։ Չէ, չհաստրիցի։ Լե արխային գնանք տուն։